Maidatori nor hratarakutyuna luis tesav ech miatsnum entatsogh hamajogovi orerin. Entertoghi ushadrutyana nerkayatsvets Artsakhi haykakan hokhevor mushakutayin zharrangutyuna, Adrbejani bernazavtats taratkum gtnvogh nshanavor serpavayrere girkh, vorë heghinakelen 3 artasamantsi hetazotogh. Yasmin Dumtragut-e, Kristina Marantsin, Sergio Laportan hayagetneren. Նկարագրական կոլեկտիվ ուսումնասիրությունը անգլերեն պատմում է նոյեմբերից Ադրբեջանի տարածքում հայտնված հայկական եկեղեցիների եւ վանքերի մասին։ Talking about Austria and let's say Խոսելով Ավստրիայի կենտրոնական Եվրոպայի կամ Եվրամիության մասին կարող եմ ասել, որ այնտեղ մարդկանց մեծ մասը Արցախի մասին, առավելևս պատմության մասին ոչինչ չգիտի։ Վերջին 30 տարվա հակամարտության, պատերազմի մասին մի քիչ գիտեն, բայց ոչինչ չգիտեն Արցախի երկարամյա պատմության մասին։ Չգիտեն, որ այն աշխարհում վաղ քրիստոնեական օրաններից է։ Սա նոր բան է, նույնիսկ իմ գործընկերները Աստվածաբանության ֆակուլտետից եւ նույնիսկ Արևելյան եկեղեցու մասնագետները ոչինչ չգիտեն Արցախի քրիստոնեական պատմության գանձերի մասին, հետևաբար մեզ համար շատ կարևոր գրքույկ էր սա։ Արցախի ամենակարևոր քրիստոնեական սրբավայրերն ու ճարտարապետական կոթողներն են կտրել այն տարածքներից, որոնք օկուպացրել է Ադրբեջանը, դրանց մեծ մասն այժմ անհասանելի է հայերի համար։ Գրքույկը կազմողներից միայն Յասմին Դումտրագուտն է հաղթահարել COVID-ով պայմանավորված սահմանափակումները եւ մասնակցել մայրաթորում ընթացող պահպանության, կրոնական ազատության եւ խաղաղության հարցերով համաժողովին։ Յասմինը Զալցբուրգի համալսարանի պրոֆեսոր է։ Գրքի մյուս հեղինակները դասախոսում են Թավցի եւ Կալիֆոռնիայի համալսարաններում։ Նրանց հետազոտությունների կենտրոնում տարիներ շարունակ քրիստոնյա արևելքին, հայերին, Հայաստանին եւ հայոց եկեղեցուն առնչվող թեմաներ են։ Պատմությունից մինչև ճարտարապետություն։ Հեղինակների այսպիսի ներգրավվածությունը հնարավոր է դարձրել հետազոտվող նյութը ներկայացնել ամենատարբեր տեսանկյուններից։ Լրատվամիջոցներն այնքան հաճախ են փոխում թեմաները, թերևս Արցախյան վերջին պատերազմը գրավել էր մարդկանց ուշադրությունը, բայց հետո շարունակվեց COVID-ի թեման, հիմա հաջորդել է Աֆղանստանը։ Դժվար է պահպանել հետաքրքրությունը, լիարժեք իրազեկվածությունը այս թեմայի շուրջ։ Զարմանալի է այդ անգիտությունը, չէ՞ որ մեզ եվրոպացիներիցս այնքան էլ հեռու չէ։ Օթով 3 ժամվա չնչին հեռավորություն է, այնինչ ինչ որ առումով Եվրոպայի մաս է, եվրոպական մշակույթի, քրիստոնեական մշակույթի մաս է։ Այս անգլերեն գրքույկով փորձում ենք աշխարհին ցույց տալ, որ հայկական ժառանգությունը քրիստոնեական եւ համաշխարհային ժառանգություն է։ Ներկայացված են սրբավայրերի հիմնադրման պատմությունները, աշխարհագրական դիրքը, տեղանքի հստակ նկարագրությունները, եկեղեցիների ճարտարապետական եւ մշակութային առանձնահատկություններն ու արժեքը, իսկ որոշ դեպքերում ազգագրական կարևորություն ունեցող հանգամանքներ։ Այս ամենը խիստ կարևոր են հայկականի հանդեպ ադրբեջանական ագրեսիվ քաղաքականության ֆոնին։ Հայագետ Յասմինն առաջին անգամ շուրջ 20 տարի առաջ է եղել Արցախում իր գործընկեր գրքի համահեղինակ արվեստաբան Քրիստինա Մարանցիի հետ։ Հետո էլի է եղել նույնիսկ ոտքով Ստեփանակերտից դատիվանք ուխտի գնացել։ Արցախի հանդեպ իր մեծ սիրո մասին հայերեն է պատմում։ Ես արդեն 30 տարի է ինչ Հայաստանում եմ, բայց Արցախի ուրիշ է, Արցախը ոնց ուր։ Ինչ ասեմ։ Գանձարանը, այսինքն ամեն ինչ ընդեր փոքր տարածքում ամեն ինչ կա, ամբողջ հայկական մշակույթը, ամեն ինչ կա։ Ես հայ չեմ, ընդհանրապես մաքուր ավստրիացի եմ, բայց ինչպես ասեցի, 30 տարի է ինչ Հայաստանում զգում եմ, որ տարբերություններ կան, չէ՞, հայաստանցիների եւ եվրոպացիների միջեւ, բայց այն տարբերությունը շատ, ոնց ասեմ, փոքր են, շատ բաներ կան, ինչ շատ նման են, իսկ այս նման բաներ մենք պետք է անպայման ցույց տանք, որ դա մեր մշակույթի մի մաս է, քրիստոնյա մշակույթը։ Ավստրիացի հայագետը պնդում է, համատեղ եւ անդուլ պետք է աշխատել, որ վանքերը, եկեղեցիները եւ խաչքարերը Արցախի տարածքում, թեկուզ եւ օկուպացված, պահպանվեն միարժեք եւ ամբողջական։ Դրանք ամբողջ աշխարհինն են, իբրև հոգեոր եւ մշակութային արժեք։ Մեր հարցը ի՞նչ անենք։ Հիմա մենք փորձում ենք այս հարցը լուծենք այս գիրը ժողովի ընթացքում։ Կամ գոնե փորձենք։ Միասին պետք է փորձենք։ Այսինքն հայերը եւ ամբողջ աշխարհը, եվրոպացիները, ավստրիացիները։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։